իրավական շաբաթ։ Հայաստանը կրկին նահանջարձանագրեց կոռուպցիայի դեմ պայքարում, ինչպես պայքարել, որ քաղաքացին զգա փոփոխությունը։ Ազդարարների ինստիտուտի ներդրման վերաբերյալ իրավական կարգավորումներ կմշակվեն, վարչապետը հանձնարարական է տվել։ Հունվարի 21-ին տեղի ունեցավ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստը։ Իթիվս այլ հարցերի քննարկվեց նաև հակակոռուպցիոն կենտրոնների վերագործարկման առաջարկը։ Մասնագետները համոզված են, այս ինստիտուտը կնպաստի վարչական կոռուպցիայի դեմ պայքարին։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Հայաստանը պետք է կրկին վերագործարկել հակակոռուպցիոն կենտրոնները, համոզված է իրավաբանների հայկական ասոցիացիայի նախագահ, Հայաստանի ՔՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի քարտուղարության համակարգող Կարեն Զադոյանը։ Նույնը նա ասել է նաև կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստին։ Կարեն Զադոյանը թվերով է խոսում. Վերջին 3 տարիներին Հայաստանը բացասական միտում է արձանագրել կոռուպցիայի ընկալման համատվով, մինչդեռ կենտրոնների գործարկման տարիներին, մասնավորապես 2011-ից 2014 թվականներին Հայաստանը դրական տեղաշարժ ուներ։ 2014-ին 37 միավոր, ներկայումս 33։ Մենք երաչափ մոտեցում ենք որդեգրել, այսինքն կրթություն, իրազեկություն, պրակտիկայի և օրենսդրության բարեփոխումներ և երրորդ քաղաքացիներին, կոռուպցիայի զոհ դարձած քաղաքացիներին համապատասխան իրավանական ծառայությունների մատուցում և իրենց բողոքների ուղեկցում, իրավունքների պաշտպանություն։ Այս երաչափ մոտեցումներ, որ թույլ տվեց մենք լայն կերպով դաշտային աշխատանքներ իրականացնենք։ Մենք շուրջ 400 համայնքներ այցելել ենք մի քանի անգամ։ Դա նշանակում է, որ մենք հանրության հետ հենց առաջի դեմքով խոսել ենք այնտեղ, իրենց հուզող հարցերին ենք պատասխանել, ներկայացրել ենք կոռուպցիայի վտանգավորությունը և այլն։ Երկրորդ, մենք կարողացել ենք հատկորոշել կոռուպցիոն խնդիրներ, վերլուծելով այդ քաղաքացիների բողոքները և համապատասխան ընթացակարգային և համակարգային բարեփոխումներ ներկայացրել ենք համապատասխան պատկամարմիններին, որպեսզի կոռուպցիոն սողանցքները կարողանանք փակենք այդ ընթացակարգերի, բնականաբար սա էլ կոռուպցիայի կանխարգելումն է, որը արել ենք։ Եվ երրորդը պատժի անխուսափելությունը, այն դեպքերում, երբ որ քաղաքացիները բողոքել են և մենք արձանագրել ենք, որ կա կոռուպցիոն ռիսկեր, դիմել ենք համապատասխան պատկան մարմիններին։ Հայաստան գործարկված հակակոռուպցիոն կենտրոնների կողմից 2011-ից 2014 թվականներին իրավաբան մարմինները ուղարկվել 736 գործ, իսկ պետական և այլ մարմիններին 916 դիմում։ Այդ 4 տարիներին 604 գործ է ուղարկվել դատարաններ։ Կարեն Զադյանի խոսքերով կենտրոններ են դիմել 17,000 շահառուներ։ Արդարադատության նախարարությունը նույնպես կարևորում է հակակոռուպցիոն կենտրոնների վերագործարկումը։ Նախարարի տեղակալ Սուրեն Քրմեյանի խոսքերով նմանաբնույն նախաձեռնությունները նաև քաղաքացու հետ կապ հաստատելու միջոց են։ Շատ դեպքերում գուցե քաղաքացին չդիմի պետական մարմիններին, բայց հասարակական կազմակերպության միջոցով կամ հասարակական կազմակերպության հորդորով կարող է և համապատասխան քայլեր ձեռնարկի, դիմում ներկայացնի կամ ուղղակի ներկայացնի կոռուպցիոն ռիսկերի կամ կորուստում դեպքի հետ կապված տվյալներ։ Հանրությունը օրինակների վրա է դիրքորոշվում և կարծիք ձևավորում, մեր երկրում պակասում են հենց հաջողված պատմությունների օրինակները, համաթիվը հենց վկայում է հանրային կարծիքի և ակնկալիքների մասին։ Եթե հանրությունը արդեն տեսնում է այդ իրական բարեփոխումները, տեսնում է հաջողության պատմությունը, բնականաբար նաև իր վերաբերմունքը փոխվում է։ Այստեղ մի շատ այլ կարևոր հարց էլ կա, թե ովքեր են ներկայացնում հանրությանը այդ հակակոռուպցիոն բարեփոխումների մասին։ Եթե դրանք ներկայացնում են պաշտոնյաները, որոնք չունեն համապատասխան վստահության մակարդակ և քվե, բնականաբար հանրության մոտ նաև այդ կարևոր բարեփոխումները մասին կարող է ձևավորվել նեգատիվ կարծիք։ Դրա համար ես խորհուրդ կտամ, որպեսի ավելի ակտիվ հնարավորություններ ընձեռնվի հակակոռուպցիոն գործիչներին, քաղաքացական հասարակության ներկայացուցիչներին տարբեր ձևաչափերով ներկայացնելու այդ դիրքորոշումը։ Ես նկատի ունեմ հանրային հեռուստատեսությունը, հանրապետական հեռուստատեսությունները, որոնցով հանրությունը ստանում է հիմնական ուրեմն ինֆորմացիան, այդ թվում
հեռավոր գյուղական համայնքներում, այդ թվում մարզերում, ավելի հաճախ հնարավորություն տան այս գործիչներին, որը մինչև այսօր չի արվում, և ես համարում եմ նաև հիմնական բացթողումներից մեկը։ Սուրեն Քրմայանի խոսքերով հակակոռուպցիոն կենտրոնների վերագործարկումը դրական ազդեցություն կունենա կոռուպցիայի դեմ պայքարում։ Ընդհանուր գաղափարախոսությունը, որը որ դրված է նաև հակակոռուպցիոն ռազմավարության մեջ, դա այն է, որ բոլոր գործառույթներում պետք է բարձրանա հասարակական կազմակերպությունների, ոչ պետական կառույցների դերը։ Դա նշանակում է, որ եթե մենք ունենում ենք հակակոռուպցիոն կենտրոններ կամ հասարակական կազմակերպությունների ցանց, օրինակ կոալիցիայի, դա կարա լինի օրինակ կոալիցիայի հասարակական կազմակերպությունները որոշակի պարտականություն ստանձնեն կամ որոշակի լիազորություններ ունենան կամ իրականացնեն, որոնք որ կապված են փաստահավաք գործունեության, որոնք կապված են իրավունքների պաշտպանության, ազդարարների տվյալների հավաքագրման ոլորտում, կառավարությունը ողջունում է նման քայլերը։ Հակակոռուպցիոն կենտրոնների գործարկումը մեխանիզմներից մեկն է Կարեն Զադանյանի փոխանցումը կոռուպցիայի դեմ պայքարը պետք է համալիր իրականացնել։ Վարչական կոռուպցիայի դեմ պայքարի հիմնական մեխանիզմներից առաջարկում ենք հակակոռուպցիոն ուրեմն կենտրոնների վերագործարկումը և պետության հետ հանրային շահի նույն տրամաբանության մեջ գործելը, այսինքն մենք կարողանանք շատ արագ արձագանքել, իրավունքները պաշտպանել, խախտված պաշտոնյաների նկատմամբ կիրառել համապատասխան պատասխանության միջոցներ, ինչպես նաև ավելի պարզեցնել և ժողովրդի համար ավելի ընկալելի դարձնել, բիզնեսի համար ավելի ընկալելի դարձնել ընթացակարգերը և պրակտիկան, և վարչական կոռուպցիան շատ հեշտ գաղթարի։ Նա հանձնարարել է կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարին և արդարադատության նախարարին հնարավորինս սեղմ ժամկետներում կառավարություն ներկայացնել ազդարարների պաշտպանության մասին օրենքի նախագիծը, ինչպես նաև քայլեր ձեռնարկել ազդարարների պաշտպանության մեխանիզմների ներդրման ուղղությամբ։ Մարամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Յուրաքանչյուրան չբացահայտելով իրանցը կարող է հայտնել հավաստի տեղեկություններ կոռուպցիոն ռիսկերի վերաբերյալ և վստահ լինել, որ կապահովի իրանցի գաղտնիությունը։ Սա է ազդարարների ինստիտուտի գաղափարը։ Բնականաբար պետք է ապահովի նաև այդ տեղեկատվությունը փոխանցող անձանց վերաբերյալ տեղեկատվության գաղտնիությունը, որովհետև եթե ազդարարը ինքը համոզված չլինի, որ իր տեղեկատվությունը հայտնած մնալու է իր կողմից հայտնված լինելը մնալու է գաղտնի, ինստիտուտը բնականաբար բարդություններ կունենա։ Այնպես չի, որ գործող մեր օրենսդրության մեջ չկան նմանատիպ դրույթներ, սակայն փորձ ցույց տվեց, որ պետք են ավելի կոնկրետ ու լուրջ քայլեր ազդարարների անձի գաղտնիությունը ապահովելու տեսակետից։ Քանի որ Հայաստանում սոցիալական կապերը շատ են և անձի ինքնության գաղտնիությունն ապահովելու խնդիրը բավականին մեծ է, որոշվել է հնարավորինս ապահով մեխանիզմներ մշակել։ Գիտեք, որ մեր երկրի բնակության թվի չափի հետ կապված շատ մեծ հնարավորություններ չունենք այդ առումով անձանց գաղտնիությունը ապահովելու, այդ առումով փորձում ենք շեշտը դնել նոր տեխնոլոգիաների վրա։ Բնականաբար այդ մասով պետք է քննարկումներ արվի նաև մասնագետների հետ, մենք առաջարկներ ենք արել նաև միջազգային կազմակերպություններին այդ մասով մեզ օժանդակություն ցուցադրելու, բայց կարծում եմ, որ պետք է ամենայն դեպս քննարկումները այս պահին գնում են դեպի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը օգտագործելով հասնել տեղեկատվություն փոխանցողի գաղտնիության, անձի գաղտնիության ապահովմանը։ Միջազգային փորձագետ Քարլ Ուլբրիխտը նշում է, որ տարբեր երկրներում գործարկվում են նման ինտերնետային հարթակներ, որոնց միջոցով հնարավոր է տեղեկություններ հայտնել։ Global Leaks գազագեբիսան շնոյիվ ստեղծվել են մոտ 60 հարթակ տարբեր երկրներում, ես վերջից Ուկրաինայում, Սերբիայում, Իտալիայում կա օրինակ Mafia Leaks հարթակ, Անգլիայում կան հարթակներ, հետո կան բացի Global Leaks-ից կան առանձին հարթակներ, օրինակ Ամերիկայի բանը Նյու Յորքի բորսայի կայքում կա հնարություն դիմել տեղեկատվությունը փոխանցել ոչ անոնիմ ձևով, կա Ավստրալիա օրինակի համար հակակոռուպցիոն մամին Ավստրալիայի նահանգներից մեկում, որտեղ կան նման հարթակ
այսինքն հնարավորություն լրացնել տեղաբուսումները փոխանցել։ Լինում են մոտեցումներ, որ քեզ տալիս են երկու ձևի հնարավորություն, կամ անոնիմ dark web-ի միջոցով, այսինքն Tor համակարգ օգտագործելով, որպեսզի IP-ն հասցեն չի երևա, կարես հանձնես, կամ եթե չես ցանկանում, եթե չես վախնում, կարես ուղղակի սովորական բրաուզերով մտնես և լրացնես ուղղակի տվյալն է։ Հայաստանում ազդարարների ինստիտուտի և տեղեկությունների տրամադրման հարթակի ներդրման արդյունքում հնարավոր կլինի ոչ միայն կոռուպցիոն հանցագործությունների բացահայտում։ Նպատակն ես մեկը կարող այն լինի, որ մենք ավելի լավ պատկեր ստանանք տվյալ ոլորտի մասին, խնդիրների մասին, եթե տեղակալվական հոսքը մեծ լինի, մարդին վիճակություն լինի, թե ասենք որ ոլորտում ավելի մեծ խնդիր ունենք, բարապոխման կարիք ունենք, այդ կարը, չի գիտեմ, հանրային ծառայության ինչ-որ ոլորտում լինի, կարը հակային մարդային ինչ-որ ոլորտ լինի, որտեղ տեսնենք, որ ողքների հոսքը կամ խնդիրների բարձրացման հոսքը մեծ է, ու տեսնենք ընդհասակարգային խնդիր ունենք կամ առանձին ինչ-որ բաժինների նկատմամբ բողոքներ շատ են, հասկանանք ինչպես լուծել, որ բողոքների հոսքը կչանա։ Արթուր Սարգսյանը նշում է նաև, որ այս գործիքը հնարավորություն կտա տնտեսության բիզնես միջավայրի բարելավմանը։ Եթե մարդը վստահ լինի, որ պատկան մարմինների կոռուպցիոն բնույթի դրսևորումները որևէ ձև իրավապահ մարմիններին կամ պետական համապատասխան մարմիններին, ինչու ոչ նաև, եթե քաղաքասրակությունը այդ մասով մասնակցություն ունենա քաղաքասրակությանը հասնելու պարագայում լինելու է համարժեք արձագանք, բնականաբար համ պետական մարմինները կփորձեն աշխատել իրենց լիազորությունների շրջանակում, բիզնեսը վստահ կլինի, որ օրենքով իրեն տրված իրավունքներին հասնելու, իրացնելու տեսակետից խոչընդոտներ չեն առաջանում։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։